Εσύν σύρωνα! Δεν ας εσύν τούνα! Εσά γάρτσου κινητά, ας εμείς μάνας! Μέρνα, σες! Μιτσο μου, Στερίνκα. Ουβ, Ու ես ինչ ես կերել, որ առավոտչուց ես տրամադրություն ունես։ Դու գիտես 10 միլիոնի քանի տղա քեզի կժպտար, այ հավ։ Ինչքանա որ խմացել եմ, չէ, այդ փողը որ հիշում եմ, չէ, միանգամից օյաղանում եմ։ Այ դու շում, դու կգաս տոն, հլը սպասի։ Բայց դու սուրպրիզ ունես, սուրպրիզ ունես արիստե։ Տանում աղջիկը ես, հիմա ինչ անեմ։ Լավ, սպասի գալիս եմ։ Ուր։ Սիրում ես իրան։ Ես քեզ հաս տվեցի, սիրում ես իրան։ 10 միլիոն են ուզում, 10 միլիոն ու գիտես ինչքան ժամանակ ունենք, 24 ժամ։ Զազվում եմ գնացի, տարա, հատորի մարջը, կենթանի են, կենթանի։ Ինչ եղավ, աղջիկան, քեզ ինչ եղավ։ Արիլը, ինչ եղավ։ Գլխիս շիշկա եղավ։ Լավ շիշկա, մեծ բան չի, ասեմ իմանաս։ Գնում ես։ Հա, հետո՞ւ են։ Ոնց, բայց ի՞նչ եմ անելու։ Ինչ ուզում ես, դու ի՞նչ։ Հա, գիտես թերիտ եմ, կամ չեմ ու լոյերատ։ Հաջող ուծում, բաբա, հաջող, գնա տուր։ Լսի, սոս։ Սոսը Երևան չէ, սոսը լոսա, սոսը թանգավտո, որսը խոսան, ինքը ստեղ ընդե, ինքը սաղտեղ, իրան ճանաչում են, ինքը համել, գիտի ոնց խոսա ինչ անի, գիտի ոնց նայի հակնվի, մինում աչը գրնվի, չէ չէ փողերից գզեր կվի, դզեց, ես տան մեջ, մենակ, ինչ ուզում ես արա լուսի ջան, Հայատը, կները չկրես է, պիսի, պիս, դա պիչիրա, դկան դնումա գերեզմանին, կամ գալիսած տեղ, նարձի գերեզման չկա, ասի երևեք ես է ուտում է, չգիտեմ, շատ ասիրում դեղ համորեղանները, ասեր մի մարա, սաղ կրավատի տական, ձեր պաշկի Ինչ ինչ որտեղ եմ, ես ուրիշի տղամարդկանց հետ առհասարակ չեմ խոսում։ Փիսիկս, վախս բռնել ես, խիչ ես վեկալու։ Լսի, դու չգիտես, որ ուրիշի կնոջն ես զանգել։ Լուրջ եմ հարցնում գալ։ Բայց լավ է բազմազավակ մայր ես գտել։ Գիտես, որ չաշխատես, լավ էլ կապրես։ Ինչ տեսա, կատակեր, հասկանում ես, ուղղակի անում էի, որ վրես դող այ, այդքան բան։ Դողացի, գիտես, դողը մտելամեջը դուրս չի գալիս։ Ուր ես դու փիսիկս, շուտ տեղը տասա, ես կամ քեզ տենամ, մի րոպե թոմա կլնեմ։ Ես ո՞վ ա, ես ո՞վ աղջի։ Ես գալիս եմ։ Գուցվույներ, գուցվույներ, մուա։ Come here, come here. Wow. Sos. Armine. Yeah. Lucy. Սոս նուրա, արմին է նուրա։ Չգիտեմ, ինչ-որ գիներ եկել երեխեքի հետ, Սոսը դրան զուղարկեց տուն, ինքն է չգիտեմ ուր գնաց։ Ուր գնաց։ Չգիտեմ, ես գնում եմ փոխվեմ։
զվծիր այդ տունը մնացած, ինչ ես ուզում ինձ։ Սա խառն է, գզանգ է, մորթիր։ Ինչ է նշանակում արա խառն եմ։ Եթե հիմա մենք մի բան չմտածենք, ես վաղը շատ հանգիստ եմ լինելու այս ժամին, իսկ դու շատ խառը։ Սա դու հասկանում ես, եթե ես այս հարցը չլուծեմ, շատ վատ կլի, շատ։ Ինչ է եղել։ Արմինեն ինձ սպանել է։ Հա՞։ Սպանենք, սպանեն, այ ղզիկ։ Լոյեր տղա, ես 10 միլիոն էլ չունես, գնա ծախի բիզնեսըդ, հուսաբանությամբ զբաղվի։ Սա քաղաքը լոյեր է, էլի։ Չես անջատում, չես անջատում։ Բայց ես հիմա ի՞նչ անեմ։ Ինչ ես արել։ Ասած այդ տղերիդ կամպնի հացին դուր։ Խնդրեմ, հաջիս։ Դռների մեծ ընտրանի, Amalfi Doors. LA West Collision Center. Երբ ձեր մեքենան միշտ երիտասարդ է։ Հեռախոս 818-821-6033. Little Paris, exclusive Hugo Boss store, որ ծառայում է Los Angeles համայնքին 40 տարի։ Black Jack սուպերմարկետում ներկայացված է տեղում պատրաստված հացամթերքի լայն տեսականի։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Հայկական հացամթերքի խորհրդանիշը Black Jack-ում բարձրորակ սննդամթերքն ու լավագույն գները համատեղելի։ Polish Bar մատնահարդարման բարձրակարգ սրահ, որը գտնվում է North Hollywood-ում, Vidset և Oxnard խաչմերուկում։ Մեզ մոտ աշխատում են բնագավառի լավագույն մասնագետները։ Թալուկա Lake-ում գտնվող Pick and Drop Cleaners-ում 1 հարկի ներքո մատուցվում են շորերի մաքրման, արտուկի, կարուձ Եվի բազմազան ծառայություններ օգտագործելով միայն բարձրակարգ եւ բնական նյութեր։ Ասել է, թե ձեր տան վերջնական տեսքը վիրտուալ կարող եք տեսնել, քայլել ձեր տանը, անհրաժեշտության դեպքում կատարել փոփոխություններ մինչ շինարարության ավարտը, անվճար խորհրդատվություն, արագ եւ բարձրակարգ սպասարկում։ Կատարում ենք առաքում մոտակա վայրերում։ Meet Guys բարձրորակ մսամթերքի եւ ծկնեղենի նոր հասցե Հայաշատ Soundland-ում։ Հայաստանում արտադրված բարձրորակ եւ լավագույն սուրճի համբավ ունեցող Royal Armenia ընկերության տեսականին այսուհետ կարող եք գնել նաեւ Los Angeles-ի բոլոր հայկական խանութներից։ Baby, you want cake? Thanks. I watch my figure. Oh, I watch my figure too. Yeah, I can see that. It's very delicious. Սիրում եմ ֆայմող տղամարդկանց։ So, I want to know what I'm doing here and how long I'm going to stay here. Ոնց ասեմ, I will we see. Where should I look so I can see it? Ай марդը չես հասկանում, դե դրան կողմը էլի, դրան կողմը։ My husband. Hug me. Kiss me. Ատելերի։ Oh my god. Այդտենց, բանալա։ Kiss. Yes, Eka. Ես եկա։ Ես եկա։ Ես էստեղ եի, ասա ինչ կա։ Ոնց որ այսօր տանը մենակ ենք։ Ու։ Ուղղակի ասում եմ, որ ես մեծ տան մեջ մենակ ենք։ Ու։ Ալո։ Սակո, բարև։ Բարև, ո՞վ ա։ Մոնիկան ա։ Մոնիկան ո՞վ ա։ Մոնիկան արդեն մոռացել ես։ Սպասի։ Հա, հավաց 2 տարի է դու չկաս։ Ես դու քո ճամփով, ես իմ ճամփով, ես ի՞նչ խաբար ա։ Հա, ճիշտ ես։ Բայց մի օր ճանապարհները հատվում են ու այդ ճանապարհները հետ բերելու սովորություն ունեն։ Չէ, ի՞նչ, արդեն գիտես չկա ջուրա հոսել։ Դու քո ճանապարհով ես գնացել, ես իմ ճանապարհով։ Լավ մնա, ի՞նչ ասեմ, հետ գալու ճամփա չկա։ Չէ, սպասի, չանջատես։ Չէ, լսի, Մոնիկա, ես չեմ ուզում անտակ Երևան, բայց ոչ ճամփակա քո հետ անցնելու, ոչ էլ ժամանակ ունեմ հանդիպելու։ Ժամանակ էլ չկա։ Սակո, ես մնալու տեղ չունեմ, ու դու ինձ պիտի օգնես։ Ինչ ես ասում։ Դե սենց ասեմ, վիճել եմ ընկերոջս հետ, դե արդեն նախկին։ Ու այս պահին գնալու տեղ չունեմ, ինչա մի քանի օրով էլ չի կարելի քո տանը մնալ։
Չա, իմ տանը։ Հա, քո տանը։ Ես հենց այս պահին քո տան մոտ եմ, բայց դու ոնց որ թե տանը ես, հա։ Հա, ես տանը չեմ, հա, տանը չեմ։ Ոչինչ, ես կսպասեմ ինչ որ գաս։ Շուտ կհասնես։ Չէ, չէ, չէ։ Այսինքն չէ։ Նկատի ունեմ, ես հիմա ուրիշ տեղ եմ ապրում, ուրիշի տանն եմ ապրում, ժամանակավոր։ Ինձ համար այդքան էլ կարևոր չի, թե դու որտեղ ես ապրում։ Ես հիմա գնալու տեղ չունեմ ու քեզնից բացի ինձ ոչ ոք չի կարող օգնել։ Ինչ համերժելու ես։ Լսի, դու գիտես ինչ թարս պահի ես հայտնվել։ Դե դու ինձ լավ գիտես, ես տենց եմ։ Միշտ հայտնվում եմ այնտեղ, որտեղ ինձ չեն սպասում։ Ու անում եմ այն, ինչն ընդհանրապես չեն սպասում։ Հիմա ինձ շուտ կհասնես։ Լավ էս, ահա, հա, հասեք ուղարկեմ, լավ։ Հասցեն ուղարկես։ Դու չես գա։ Լսի, աղջիկ ջան, Մոնիկա։ Լավ։ Մոնիկա, Մոնիկա, ասա ես ինչի եմ քեզ հասե ուղարկում, ինչի եմ քեզ իմ տուն հրավիրում։ Մոնիկա։ Մոնիկան ո՞վ է։ Ի՞նչ։ Ոչ մի բան, ասենք ես ո՞վ եմ, որ հարցնեմ։ Ես դու ապո՞ւմ ես արա։ Ոյ ես տղան եմ արա ես եղի արա։ Ես ես տղան եմ արա։ Սոսի գոհը բասա աշխարհի ճանաչում։ Այդ թիսիկ ես, այդ բայի խոսում։ Հասկանում ես ու բրը չեմ տանում, հասկանա, ոսկար այդ կմիկա։ Ոսկար այդ երկես մաս բոլդի բլիկի չուչելը։ Բրը խայտարակ ես անում ինձ, խայտարակ, հասկանում ես, թիսիկս խայտարակ ես անում, չեմ կարում ես իմանալ։ Սիս ծանոտ ձայնա, ես ինչ ես եկել, իմ նախկին ամուսին։ Ես ո՞վ ես, ես ո՞վ ես չուչելը բոլդի բլիկի։ Ես մուսկուլիս ես համայն ես ո՞վ Ես անտեր տղայա, փող չուներ, ասեցի գա փուլը մաքրի, հիմա եկել այի չա եղել։ Այդ փուլ մաքրուղին գրկել ես, հա, հա։ Լսի, հլ մի րոպե դու էլ, չենից վախենում, հա, գրկելի, որ հանկած չսգի, ի՞նչ կա դրա մեջ։ Լսի, փիսիկ խնդրում եմ, հասկացի խայտարակ մի արա, ես տղեն այդ տղեն չի հասկանում, ես եմ ուրիշի կնարիքի ռաստ ամոչ կալում, արա ես սոմը որ կա ինքը դեռ կտի հա, ո՞վ ես։ Մենք հանգստացի։ Դու արդեն իմ ամուսինը չես, դու իմ նախկին ամուսին ես, ես ազատ մարդ եմ եւ ինչ ուզեմ կարող եմ անել։ Արա դու գնա, տնգանից մոտ, արա դու գնա, արա, այ համար։ Գտնում վրան ջարդ եմ արա։ Ինչո՞վ ես դու արա։ Արա մայ, մայ հազբենդ արա, հասկանում ես դու այ անում։ Հա, հազբենդ արա։ Էքսա։ Չես խոսում արա։ Արա դու գիտես ասով եմ արա, սոսի լոսն եմ արա, սա սա իսկ գիտեմ արա, իսկ լուրջ տղա եմ արա։ Չես կարի կնան կստես արա, ամոթ արա։ Լուրջ տղա եմ, սուս գնա փիսիկ վայ։ Los Angeles Pulse Medical Center, բացառիկ առողջապահական հաստատություն, որտեղ մեկ հարկի ներքո բարձրակարգ բժիշկների ու բուժքույրերի գլխավորությամբ կկատարվեն առողջապահական ամենատարբեր քննություններ, հարմ, համեղ եւ որ ամենակարևորն է, սննդարար օրգանիկ լավաշ, հայկական հացի համի եւ որակի խորհրդանիշ միացյալ հանգնում։ Բարձր կրեդիտ սկոր Help Credit-ի հետ։ Հեռախոս 424 433 30 30 Help Credit։ Ala Moda Furniture, նրբավոջ, բարձրաճաշակ, ինքնատիպ եւ որակյալ կահույք։ Ala Moda։ Ձեզ նա պարգևել է ճաշակ, որ գնահատեք մեր արտադրանքի որակը։ Gold Express Pay։ Արարատ ռեստորան, Երևանյան մտնոլորտ եւ ընտանեկան ժամանցի հայկական անկյուն, նոր տնօրինություն, փորձառու խոհարարներ, բարձրակարգ սպասարկում, միայն մեզ մոտ ամենօրյա կենթանի երաժշտություն Արարատ բենդի մասնակցությամբ։ Lifestyle Motorsports, ամենաշքեղ եւ էկզոտիկ մեքենաների վարձակալման հայտնի կենտրոն Լոս Անջելեսում, ձեր բոլոր հիշարժան օրերը մեզ մոտից վարձակալած մեքենաներով կդառնան յուրահատուկ եւ անմոռանալի։ Ձեզ ցանոթ ամենահամեղ տնական ուտեստները, ապուրները, արևելյան եւ հայկական քաղցրավենիքը, անուշահամ թխվածքները եւ թարմ աղցանների բազմազանությունը միայն Nelly's Bakery։
Բարև։ Ինձ թվաց, թե այդքան էլ ուրախ չես, որ ես տեղը։ Ուրախ եմ, ոչ, ուղղակի ջղայնացած եմ, հուզված, նեղված։ Ճամփուկները ներս տանեմ։ Տար։ Մի տար։ Տար։ Մի տար։ Տար։ Չես փոխվել։ Դու էլ։ Ասա, որ կարոտել ես ինձ։ Ախտվի ջան, ախտվի ախտրես, ու դավայ, դավայ էր ստեղ, դավայ։ Նեղավ ախտվ, ինչ են սանում, ապեր։ Հայ։ Սկիսիտ նատուրը չի լզմ, ինչ չէ կանում։ Ապեր, լսի։ Ասա ժանում։ Ապեր, լսի ինչ եմ ասեմ, մելի։ Ասա ժան, լսի ինչ եմ ասեմ, հաղթվի ու ռազը քաշիս։ Հե մինում է, ինչ ես է կրստեղ և հրամաններ տալիս, մատը ձերքս բասաժանում։ Այդ ինձ, այ ապրես, այ ինստեղ։ Ես կանեմ, ես կանեմ, ահը, լավ, ես կանեմ։ Երբ է, դու շատ կոպիտ ես անում, են կոպ գնա։ Նա, հանգիս կանեմ, հիմա լավ պիսիք է։ Հառապը մի արա, հանգեր ճան, արա, արա, դու հում ես իչ տղան մարդ, արասքի փոր չունես, արա, նայ, դիս ես բիտմես, արա, այս կոպ ես արա։ Մի հատ հավատում ու ստեղից գնա։ Հայլում է, արա, արա, ձերը պտող պիսիքիս, արա։ Դեմքիտ կապտուկները որտեղից։ Շահել է։ Որ ասնեմ չես փոխվել։ Ձատուտու ես տեղը տեղին փոխվել։ Լավ տունա, շատ լավ տունա, ես քոննա։ Չէ, սոսին նա, արևանին։ Սոսինը, բայց սոսին որ տեղեց ես կան փոխ, որ սենց տուն առնի։ Սոսին էլ կհարցնես, թե իրան որ տեղեց ես կան։ Վայ, սոս։ Ինչը։ Ես կույշն իմ ասել, աստորենք ես պարզապար տեղեց ես կան փոտ։ Ինչ աղար։ Սովտ։ Հա, հա, պերխում ենք։ Ես աղջիկ նովա։ Քարտուղարույս։ Իսկ քարտուղարույիտ ինչ գործում ես տեղ։ Ես ես տեղ եմ ապրում։ Ես տեղ։ Մի րոպը։ Ես սոսի տուննա, չէ, թե ես ինչ-որ բան սխալ եմ հասկացել։ Ես սոսի տուննա, մենք էլ ստեղ ենք մնացել։ Մենք, դու ուսա։ Հա, հա, Երևանից ես ստեղ եք։ Ֆոնցֆորթը այսօր էլ, հա։ Հա, այսօր էլ։ Ֆոնցֆորթը ես սխալ ժամանակ եմ եկել։ Մի քիչ սխալ ժամանակ ես եկել, բայց ոչինչ, մի կերպ յոլա կգնամ։ Իսկ թողես մի հատ շփվեմ աղջկա հետ։ Շփվեք, ո՞վ ես խանգարում։ Ես նամ խոսելու բան կա։ Հայտնվեց։ Հա, մի արա։ Give me please grape. Okay. Դավա, դավա էլ ստեց, արա։ Մենք հանգստացի։ Դու ես հանգել։ Սպասի, պիսի կան, պիսի կեր։ Ես բանան չեմ սիրում։ Մի արա։ Լսին դիա։ Հիմա տեից հելում ես ու դավա ես հելում ստեից, դավա, ինգետ, գնա պիզիկիս կողքից, կեր։ I don't understand what you're saying։ Ալես կանք ես ոնց մեզ բացատրեմ, արա, այղան ուղեղ, այ բոլդի բիլդինգ, արա, լսի, մա դու իստուց հելում ես ու դավա ես հելում, ապետ, գնում ես ինչ ուղեն, ռատըտ քաշում ես, այդ ում ես, արա, դու, ինգետ, հասկանում ես, գնաք դուց, արա, դու իշտ ճանաչում ես վավշի, արա, դու իշտ տղամ մարդը, սարա, սկի փոր չունես, դու, արա, արա, հավա, Արա, լսի, արա, արա, ինչ ես ուտում, արա, ինչ ես կերի, արա, այդ պրոտեին ես կերի ուղղըդ կայնել, արա, այդ չուչի։ Չես տողնում հանգստանամ։ Դու ես ասում, ես եմ դռնից հանում եմ պատուհանից է գալի, հասկանում ես դու։ Իսկական ամուսինն այդպես է լինում, դռնից հանում ես, պատուհանից ներս է մտնում, չէ քո նման ռեզին, բաց ես թողում, վրայիցդ դռնում է։ Փիսիկ ես, հիմա դու ուզում ես որ ես մեռնեմ, հա, մեռնեմ, չես պատկերացնի, իֆակտը կողս կայնացա, լուրջ եմ ասում, ուզում ես խփի, սենց հայ, այ, ուզում ես խփի, հասկացի ինձ։ Չէ, սոս տղա, ես ուզում եմ դու ապրես, բայց տանջվելով։ Դու ուզում ես որ ես նստեմ, հա, ես դառնա Բերթի Բուրջովկա, ուզ
ուզում ես նստես, նստի։ Ես այդ նկատի չունեմ, սրան տամ սպանեմ, այդամ նստեմ, հասկանում ես։ Արա մի նայ վրա, Սարա։ Լսի, մենք բաժանվել ենք, չէ։ Դու հիմա մեծ ընտանիք ունես, 6 երեխա։ Դե գնա լեզուդ հանի քցի դուրս, աշխատի, որ այդ 6 երեխու պահես։ Լսի, դու ո՞նց ես պատկերացնում, ես 6 երեխա պահողեմ։ Կատակ եի անում, կատակ, հասկանում ես։ Ես 6 երեխա, ես մի երեխա չեմ կարապա, ի՞նչ 6 երեխա։ Ես պրոստը դու ոչ ջոգիր, այդ է միշնը, դու ոչ ջոգիր, չտվի մեր բերանես ջարդեր էդ պային, լուրջ եմ ասում թե։ Պրոստը խնդրում եմ էլի պիսիկ, էլ կեզ խոսք եմ տալի, էլ ոչ մի աղջկա վրա չեմ նայի, խնդրում ասա թե հետ հես էլի, ցավդ տանը, հա պիսիկս, թե չեմ դիմանում, ճկալա, լուրջ, նայ, նայ, սիտը ոնց հաշխատում, նայ, նայ, առակա� Բայց շատ շատ մեծ կատակ էր, գիտես, անենց լավ կատակ արեցի, որ ենքան ծիծաղացի, որ փորս ցավից մեռնում եմ, մինչև հիմա։ Ճամփի էլի սրան, խնդրում եմ քեզ, ճամփի սրան, որ ես ճամփեմ, չէ, շատ վատ կլի սրան, ամա լուրջ եմ ասում արդեն։ Լսի, ինքը չի գնալու, ինքը իր տանն է։ Ինչ ես խոսում, չեմ հասկանում ինչ ես ասում։ Հիմա ես չեմ հասկանում, դու ես աղջկա հետ ես։ Հա։ Ինքն ինչ գործ ունի այնտեղ, որտեղ որ դու ես։ Չհասկացա, բայց քեզ ինչ թե ինքն ինչ գործ ունի, հանգամանքների բերումով այդպես է ստացվել, ընդհանրապես ինչես դու այդքան հարցեր տալիս։ Դու ոքի հայտնվել ես այստեղ, ու ես շատ բարի եմ եղել, որ քեզ դիմավորել եմ ու հյուրընկալել եմ իմ տան, այդքան բան։ Հանգամանքների բերումով։ Իսկ կարելի է իմանալ այդ ինչ հանգամանքա։ Դու ընդամենը հյուր ես, ու քեզ հյուրի պես պահի, ու ավելորդ հարցեր ինձ մի տուր։ Նեղացած ես։ Ինչի համար։ Դե որ քեզ թողեցի։ Լսի, նախ դու ինձ չես թողել, մենք իրար հետ հասկացել ենք, որ այդ ելման կետից պիտի բաժանվենք։ Երկրորդ հերթին էլ։ Մի օր պես լսի։ Ալո։ Ինչ եղա։ Ինչ եղավ։